Ողջույն, ժողովուրդ ջան։ Ես ճիշտ ասած 3 ամբողջ օրի համար յուրատուկոր էր։ Դրա համար ես ընդհանրապես ոչ մի հայտարարություն չեմ արել, տեսանյութ չեմ անել, բայց այսօր առավոտյան հրապարակվեց Սամվել Շահրամանյանի հրամանագիրը, որ մինչև հունվարի 1-ը կազմալուծվի ամբողջ Արցախի պետական համակարգը։ Իրականում նայեք, ժողովուրդ ջան, մենք սովոր ենք կարդալ, լսել մարդկանց կարծիքները, բայց շատ ժամանակ տարակարծությունն այնքան մեծ է, որ մենք տեղեկատվությունն ու ապատեղեկատվությունը իրարից շփոթում ենք, խառնում ենք, եւ մենք պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշվենք եւ հասկանանք իրականում ինչ է տեղի ունեցել։ Իրականում ինչա տեսեք, ժողովուրդ ջան, ինչա տեղի ունենում հիմա։ Հիմա տեղի ունենում գլխատումը, ազգային, ասենց ասեմ, մարդկանց ժողովրդի, ասենց ասեմ, ազգային մտածելակերպ ունեցող մտավորական մարդկանց եւ այլ մարդիկ, ովքեր որ կարան այս երկրի համար, Արցախի համար պայքարեն, բոլոր այդ մարդկանց պետքա թուրքական, ասենց ասեմ, ուժերը կամ թուրքահաճո ուժերը պետքա գլխատեն։ Ես նայեցի, թե ինչպես են Ռուբեն Վարդանյանին ձերբակալում ադրբեջանցիները եւ թե ինչպես են նրան տանում բանդ ու այն մեղադրանքները, որ ադրբեջանցիները ներկայացրել են։ Եվ զարմանալի է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում հետաքրքիր է շատ, որ ես ինքս դատվում եմ նույն հոդվածներով։ Նայեք, ինչ եմ ասում ձեզ, ոչ միայն ես, մարդիկ կամ որ այսօր Հայաստանի Հանրապետությունում դատվում են նույն հոդվածներով Արցախի համար պայքարելու համար, ընդհանրապես թույլ չտալ Արցախը ծախել, պայքարել դավաճանների դեմ։ Ի տարբերություն նրա, ադրբեջանն ասում է, իմ տարածքում ա եղել, Հայաստանում էլ ասում են, որ Արցախի համար էս պայքարել։ Բայց դա իրականություն է, ժողովուրդ, հիշեք։ Մի քանի ամիս առաջ, երբ որ ես բարձրաձայնում էի խոսում Արցախի մասին, երբ որ խնդրում էի, աղաչում էի, ճիշտ ասած կոտորում էին ինձ, որ խնդրում ես մեզ, ժողովուրդ ջան, զինվեք, դուրս արեք, պահանջեք, որ ձեզ զինեն, ոչ թե պահանջեք, որ սա կամ նա գա աթոռին, այդ աթոռի կռի մի տվեք, այլ զենքի կռի տվեք, որովհետև Արցախում ապրում են տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ, ովքեր որոնցից երևի թե 10%-ն էլ եթե զենք բռներ, մենք այսօրի չենք լինի։ Բայց ինչ տեղի ունեցավ, ժողովրդին չզինեցին, ու շատերը, նույնիսկ Արցախից, ինձ կոչ էին անում, թե ես ինչու եմ բարձրաձայնում, ինչու եմ այդպիսի բաներ ասում, որ մարդկանց մեջ խուճապ եմ տարածում, իրանց ասելով ես խուճապ էի տարածում։ Հիմա այդ նույն մարդիկ ինձ գրում են, ասում են, ինչքան ճիշտ էիք դուք, հա, մենք ինչքան ցավոք ափսոսում ենք, որ մենք ձեզ չենք լսել այս ժամանակ, եւ շատերը նույնիսկ ասեմ, այդ նույն ասող մարդկանցից այսօր գտնվում են Հայաստանում, ինձ գրել են, որ կարող եմ, գրել եմ, խնդրում եմ, որ կարող եմ ես իրանց օգնել, թե չեմ կարող իրանց օգնել, որովհետև իրանք իրականում այսօր գտնվում են շատ ծանր պայմաններով, եւ խնդրում եմ, որպեսզի օգնեմ Օթևանի եւ այլն այդ տարատեսակ տարբերակներով։ Նայեք, ժողովուրդ ջան, մենք ընդհանրապես, երբ որ մի ճիշտ բան է խոսվում Հայաստանի Հանրապետությունում, եւ կան մարդիկ, որ իսկապես ճշմարտություն են խոսում, ձեզ կոչ են անում կամ, չգիտեմ, ձեզ փորձում են տեղեկացնել, շատ ժամանակ այդ մարդկանց դեմ, հանձին ես նաեւ ինձ, ինչու ոչ, աշխատում են հազարավոր օրնակացին վիժվածքներ։ Պարզ ձեզ ասում եմ, այդ մարդկանց նպատակը մեկն է՝ ձեզ զրկել մտածելու կարողությունից, ձեզ զրկել լսելու ընդունակությունից, ձեզ բարիզ բունեմստով ոչնչացնել ձեր ոգին եւ էությունը, թույլ չտալ, որ դուք հանգած կարողանաք կողմնորոշվել, թե դուք իրականում ինչ եք ուզում, դուք ճշմարտությունը չտեսնեք։ Ժողովուրդ ջան, դա իրականությունն է, ախը դուք դրանից չեք փախնելու, չեք փախնելու։ Սրանից համարյա թե տարի ու կես առաջ, ավելի շատ, եթե կարելի ասել, ես մոտավորապես համարյա թե փոքր մի հատ ավտոբուս մարդ ուղարկեցի Մարտակերտ, ովքեր որ տղեկ, ովքեր որ ցանկություն ունեին Մարտակերտում դիսկեր բարձրանային եւ մասնակցեին Արցախի պաշտպանությանը։ Այդ տղեկին, լսեք ինչ եմ ասում ձեզ, ժողովուրդ ջան, ոչ զենք տվեցին, մի քանի օր այդ տղեկը մնացել է Մարտակերտում, դա նույնիսկ ուտելիք չտվեցին, ճաշարանում մերժել են Մարտակերտի ճաստի ճաշարանում, մերժել են ուտելիք տալ։ Բայց այսօր այդ զենք զինամթերքը դուք հանձնում եք թշնամուն, ավելի լավ նշանակում է թուրքին տակ այդ զենքը, քան թե հային։ Այդ աթոռը ավելի լավ էր թուրքին տայք, Արցախը տայք, քան թե հային։ Մենակ հայ չգար վլաստի։ Ես մի բանում համաձայն եմ, որ այո, Արցախում պետք չէ, որ հայ իշխանություն, հայկական ռեալ ազգային իշխանություն լիներ, որովհետև այդ ազգային իշխանությունը կարող էր բացահայտել, թե տասնյակ տարիներ միջև առ այսօր իշխան փողը լափվել ընդեղ։
Արցախի այս վերջին օրերից պատերազմից առաջ, 3 շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, 2-3 շաբաթ թե 3 շաբաթ առաջ Արայիկ Հարությունյանը տարհանեց իր ընտանիքի եղբորը եւ իր բոլոր մերձավորներին ու հարազատներին։ Այն ժամանակ ես խոսեցի դրա մասին Վասի Ժողովուրդ ջան, եթե այդ մարդիկ իրենց ազգականներին հարազատներին տարանում են, նշանակում է այդ մարդիկ ձեզ մենակ են թողելու։ Դուք այդ մարդկանց այսօր նույնը վերաբերում եք ոստիկաններին, իրավապահ ազգային անվտանգությունը Արցախի 20 անգամ ձեզ ասել եմ, 100 անգամ ասել եմ, ես ձեզ Արցախում եմ ասել Ստեփանակերտում, եւ որ դուք ամեն կերպ խոչընդոտեցիք, որ մենք հանգարց Արցախում չկարողանանք տեղավորվենք, կայանենք, ստեղծենք շտաբ, ստեղծենք կազմակերպենք, որպեսզի մարդկանց բերենք, բարձրացնենք դիրքեր, որպեսզի պաշտպանենք Արցախը, որպեսզի թույլ չտանք Արցախը մի սանից 2 տարի առաջ 20 թվականից հետո դուք մերժեցիք մեզ։ Այսօր դուք Արցախը հանձնում եք թշնամուն, հրամանագիր եք ստորագրում։ Ո՞վ եք դուք, որ հրամանագիր ստորագրեք։ Ո՞վ եք դուք ընդհանրապես, որ դուք այդպեսի կամ Սավել Շահրամանյան, ո՞վ ես դու, որ հրամանագիր ստորագրես Արցախը հանձնելու հունվարի 1-ին։ Դու եկար իշխանության, Արայիկ մի դարմյաս այն վիշվացքին հանեցին, որ դու գազ վլաստի ու հանձնես Արցախը, որ Արայիկի վզին չմնա հանգարց, հա՞։ Դա էր բուն նպատակը, որ Արայիկը իրականացրեց ձեր բոլորի ցանկությունները, հա, վերջի 12-13 տարվա ընթացքում մինչև առեսօր, ներառյալ 44-օրյա պատերազմը, որ հանգարտ էր Արայիկ Հարությունյանի վզով չմնա, չասեն, այդքան եկար վլաստի, հիմա հանձնեցին, ժողովուրդը չմեղադրի, որ ուշադրություն շեղեք, որ Արայիկը պլստա, որ պատասխանների չտա, պատասխան չտա իր արածների ու չարածների համար, Արայիկ Հարությունյան 10-քանի միլիոն դոլար փողած ասել, որ Արցախի նախագահ դառնա, 10-քանի միլիոն դոլար սրա համար, Արայիկ Հարությունյանը այնքան մեղավոր է, այնքան պատասխանով ոչ միայն Արայիկ Հարությունյանը, նաև այն մարդիկ, ովքեր որ իրան աջակցել, իր կողքին են եղել, խորհրդանում նստածները, սաղը, բոլորը, միջև վերջ, ովքեր այսօր բիզնեսներ ու տներ ունեն Հայաստանում, արցախցիները գալիս են, դուք չունեն մնալու, դու կարատներ ունեք Եվրոպաներում, Եվրոպաներում, սաղ տեղը ունեք Ռուսաստանից բռնած, ձեր կարծիքով ինչ դուք վայելելու եք էդի, հա, դուք պատասխանատվության չեք ենթարկվելու, դուք ինչ մտածում եք հայազգ երկան անասուն է, որ պետք է պրոստը բարձր իմաստով մոռանա, ես այն հավի նման հիշողությունը մարդկանց ջնջեք, մենք սկսել ենք վերհիշել, հայազգը սկսել է, հայ ժողովուրդը սկսել է հիշել, նայել, թերթել եւ հասնել միջև այն օրվանից, երբ որ դուք սկսել եք այդ պրոցեսը միջև առեսօր, ու արդեն բոլորն են զզվել, բոլորը զզվել են ձեր նմաններից, որտեղ արդեն կերակ 12000 քառակուսի կիլոմետր հայրենիք են կորցնում, բերաններդ բաց, չգիտեմ ինչի վրա եք ծիծաղում, կամ ես ինչերով եք զբաղվում, ելնում եք եսին քաղաքական սուտի քաղաքականությամբ եք զբաղվում, ո՞րն է ձեր քաղաքականությունը, դա վերաբերում է բոլորին, ո՞րն է ձեր քաղաքականությունը, ինձ կասեք ո՞րն է, Արցախը հանձնելն է, հա, հաջորդ ինչ ենք հանձնելու, այն ինչ ենք տալու, ասեք այն ինչ պետք է տանք։ Ես ավելի ցավում եմ ես ամեն ինչն ասում ժողովուրդ ջան, բայց իրականությունը դա, դա իրականությունը։ Երբ որ պայքարողներին, իրական պայքարողներին սկսում էին հալած, սկսեցին հալածել, սկսեցին գլխատելը բոլոր մարդկանց, ովքեր կարային հայերին, պարզ ասում եմ ձեզ, հայերին, սկսեցին գլխատելը զուտ նրա համար, որ այսօր ժողովրդին հանկարծ ինչ որ մեկը չկարողանա առաջնորդի։ Փորձում են գլխատել բոլոր այն մարդկանց, ովքեր որ կարողանան հանկարծ վաղը չէ մի սորը կոչով հանդես գալ, երբ որ ժողովրդը ինքնաբուխ ոտքի է կանգնում, չգիտես ինչի, հայտնվում են փրկիչ ընդդիմությունները, չակերտավոր, ովքեր որ ավելի շատ են կապած իրանց աթոռներին, իրանց մանդատներին, գազդե Նիկոլն իր աթոռին, հայտնվում ու սկսում է ժողովրդին ասել, ժողովուրդ ջան, մենք պետք է քայլենք, սպասենք, համբերենք, տանկ բրցնենք, նոր հետո որ մեղադրենք, ձեր քաղաքականությունն է սա, ընդդիմություն չկա, ընդդիմությունը գիտեք ով է, Արդեն դիմությունը մենք ենք, դիմությունը ժողովուրդն է, դա դուք ինչ եք դիմություն, ո՞րն է ձեր ընդդիմադիր քայլը, մի հատ օգտակար գործակիցը ցույց տվեք, ասեք որ մի հատ օգտակար ինչ որ քայլ եք իրականացրել, ասեմ հարց չկա, ասեք մի հատ որպես ընդդիմություն, ձեր քաղաքականությունը այնքան պրիմիտիվ է, որ սովետական միությունից միջև առեսքով ոչինչ չի փոխվել ձեր գործունեության մեջ, այս է ձեր գործունեությունը։ Դուք սպասում եք, որ այսօր Արևմուտքը կամ Ռուսաստանը կամ Չինաստանը կամ Պարսկաստանը կամ Իրանը, ասենց ասեմ, պետքա ինչ որ չգիտեմ, աջակցության խոսքը հայտնի, ի՞նչ խոսք հայտնեն։ Ամենք իրա շահերն ունեն, ո՞ւմ եք մեղադրելու։ Ո՞ւմ։ Ո՞ր մեկնա ձեզնից հայ ելնելու, ոչ մեկ։ Ոչ մեկ։ Այսօր կան հազարավոր տղի, որ պատրաստ են կռվել հանուն Արցախի։ Ո՞ր մեկին են զենք տալի, ոչ մեկին։ Հազարավոր։ Գիտես ինչ են ասում։ Երբ որ ասում ես զենք տվեք, ասում են՝ «Արի գնա դիքեր»։ Մենք ես աստոմատ տանք,
Ուզում ես գնաս պաշտպանես հայրենիքը, թե քեզ կանեցնենք, հա, տանեք կանեցնենք խրամատի մեջ, բոլոր են գաղափարատերի գաղափարախոս մարդկանց, բոլոր են մարդկանց, ովքեր որ իսկապես կարող են պայքարել, կարող են կազմակերպչական գործողություն, առաջնորդել գործողությունը իրականացնել, բոլորին տանեք կանեցնենք խրամատ, հետո զանգեք Թուրքին ասեք խփեք, էսիջ գետի վրա են, էտեք ուզում, հա, տանում եք խրամատ մեզ, հա, ովքեր որ խոսում են, ովքեր որ կարծիք կարան հայտնեն, ում որ ժողովուրդը լսում է, այսօր փորձում եք դրանով սպառնալ ժողովրդին, ցույց տալ, որ տեսեք սենց եղավ, տեսեք այնպես եղավ։ Արցախը հանձնեցիք, ծախեցիք, ես համաձայն եմ, Արցախը ծախեցիք, ծախեցին ու ժողովրդին, այսօր ժողովրդի ջեբերը շատ կներեք, կեղտոտում են, կեղտ են լցում, որ տեսեք ժողովուրդ ջան, սենց է եղավ, ոչ մեկ, ո՞վ է մեղավոր, ցույց տվեք մի մարդ, որ այսօր դատապարտվել է Արցախը ծախելու, Արցախը դավաճանելու համար, ես չեմ խոսում միջին կամ ներքին, ինչ որ չգիտեմ, ոլորտներում կամ չգիտեմ, ինչ որ երևույթների մասին, ովքեր որ $400-ով ինչ-որ տեղեկություն են, ոչ, դրա մասին չեմ խոսում, այլ մարդկանց մասին, որ վերևները նստած են իրանց քաղաքական էլիտային համարում, ու իրանք պատասխանատուն ու մեղավոր են այսօրվա մեզ իրավիճակի մասին, իրավիճակի համար, ցույց տվեք մի հոգու, մի հոգու, չկա, գոյություն չունի, երբ որ բողոքում են քաղաքականությամբ զբաղվող չակերտավոր, էլիտա հասկացողություն ունեցող կապիկները, բոլոր մեդիադաշտ արձագանքում, նույնիսկ իշխանական մեդիադաշտ արձագանքում իրար հայհոյանքներով եւ այլն, բայց երբ որ ազգային գաղափարախոսությունով մտածելակերպով լի մարդիկ իսկապես դուրս են գալի փողոց, 5 րոպե հետո բերանները փակում եք, այդ ինչի, նրանք ձեռ են տալիս, հա, հեշտ է նրանցով ժողովրդին ցրել ղեկավարելը, խափելը, 12000 քառակուսի կիլոմետր կարկանում եմ, հայրենիք ենք այսօր կորցնում, ինչ ենք անում մենք, ես երեկ երաբլուրում էի, հազարավոր մարդիկ կա երաբլուրում երեկ, բարձացել են բոլոր իրենց հարգանքի դուրքը, մատուցելու մեր տղեկին, նրանցից ոչ մեկ չի համակերպվելու նրա հետ, որ իրանց երեխեքը զոհվել են, իրանց հայրերը, եղբայրները զոհվել են զուտ նրա համար, որ դուք ձեր աթոռները տակ պահեք, որ դուք ձեր շվեցարական բանկերը, փողերը պահեք, ձեր բիզնեսները ստեյից տանեք, ու հետո դրսից հատատատակ ասեք, տեսակ, սենց եղավ, սենց արինք, գնաք բերաններդ բացեք, ժողովրդի առաջ այսպես խրոխտ կայնում եք, սենց թախիցով հայացքով, բայց երբ որ առանձին եք անում, կաֆեներին եք գցում, բերաններդ միտավ այսպես բացում, սկսում եք ծիծաղելը, մի բանը ժողովրդին ասում եք, ինչ անասուն ժողովուրդ է, չէ, ես մի բանի վրա եմ մենակ ուրախ, որ այսօր ժողովուրդը սկսել է արթնանալը, մարդիկ սկսել են մեկ առ մեկ զարթում են մարդիկ ու հասկանում են իրավիճակը, բոլորը, նույնիսկ Երևանում ապրող մարդիկ արդեն մեր հայրենակիցները հասկացել են ինչա տեղում, հասկացել են, որ վաղը այս նույն ձևով թուրքը մտնելու է Երևանում, գա իրանց կողքն է գալու, այս սկսել են հասկանալը, հասկանում են, որ վաղը իրանց երեխեքի կյանքը կալանմաս մարդիկ վտանգի տակ դրեն ու թռնեն, ոնց որ Արցախում տեղի ունեցավ, չթողեցիք շնչեմ Արցախում, երբ որ ես Արցախ եկա, չթողեցիք, բարձր բուն իմաստով, հետևիցը սնգած էիք, Արցախի ազգային անվտանգությունը իրավապահ մարմինները ամբողջովին լծված էր, որ հանգած Վարդանյանն եկել Արցախ, դեն Արցախ ի՞նչ նպատակներ ունի, մարդիկ են գալի Վարդանյանի, մարդ ա ուղարկում Վարդանյանը, կարող ա սրանք նպատակներ ունենան, ինչի նպատակ, աթոռը որտեղի Ադրբեջանի, ես նախատես նպատակներ չեմ ունեցել, դուք այդ նպատակը, դուք դնեիք ասեք Վարդանյան, այ դու նստի աթոռին, կարող է ձև չլներ, բայց ես այդ աթոռով նպատակը չեմ ունեցել, ի տարբերություն ձեզ, որ դուք ձեր աթոռը փողով ծախեցիք Թուրքին, մի կորպուսի զենք եք հանձնել, մեզ մի հատ զենք չտվիք, բայց Թուրքին զենք տվեցիք, որ վաղը դա օգտագործի հայի դեմ, այդ է եղել Արցախում, ինչ որ կա այսօր Հայաստանում, դա իրականությունն է, ժողովուրդ, ուզեք չուզեք, դա իրականությունն է, այսօր տասնյակ հազարավոր արցախցիներ կան այսօր, որ եկել են Հայաստան, արդեն դուրս են եկել, բոլորը անտուն, անօթևան, ու նրանցից շատերին ես ճանաչում եմ, շատ բոլորին չէ, շատերին, շատերը կան ինձ գրում են, ամիսներ պայքարեցինք, ամիսներ կռիվ տվեցինք, ամիսներ ճղեցինք մեզ մեր միջից, եւ ամեն կերպ եմ որ կոպիտ ասած, տարիներ է, ի՞նչ ամիսներ, տարիներ, դուք չեք պատկերացնում ենք ինչեր են կորցրել ժողովուրդ, հանուն Արցախի, այսօր Արցախը պրոստ ասեց, հանձնում են Թուրքին, Թուրքը այսօր բերանը բացած ծիծաղելով, խրխնջալով, ուխտալ եւ ասած, բերանը բացած այսօր Արցախի փողոցներով ամանգալի բացում ամեն սրբությունները, գերեզմանները, Արայք Հարությունյան,
Ճիշտ է, որ քո աղբորդ գերեզմանն ես անել։ Ճիշտ է դի։ Հա, ու դի հանել ես հրաժարականից հետ մի ամիս առաջ։ Այդ ուրմը դու գիտեիր, որ հարցակում անելու։ Երբ քո հարազատներին ու աղբորդ ընտանիքին բոլորին հանում էիր ընդդեից։ Բայց ժողովուրդ, որ գիտեք, որ հարցակում անեք, ժողովրդին չնախապատրաստեցիք։ Խիճը զինեցիք ժողովրդին։ Գոնե ժողովուրդը զենքով կռիվ կտար, կպաշտպանվեր։ Ոչ թե սենց երկար անզեն զոհի նման գար կշավեր Հայաստանի այնց կորնիզորի սամանին, որպեսզի կարողանան անցնել։ Դուք այնքան մեղավոր եք, այնքան պատասխանատու եք, այնքան դավաճանություններ եք արել շատերդ, որ դուք դաժե չեք պատկերացնում։ Դուք իմ հողը, որտեղ որ իմ հերն ա զոհվել, իր արումն ա թափել, իմ ընկերները, իմ աղբերներն են զոհվել, դուք այդ հողը տվեցիք թուրքին, տվեցիք, հանձնում եք թուրքին։ Մի օր պատերազմի պրտել սարկեցի, Մարտակերտում խեք էլ է տղեկին ասել, դիրքերից իջեք, խափեցիք ժողովրդին, ասեցիք 60-ից ավել դիրքեր են կորցրել Ադրբեջանի հարձակման միջոցով, բայց 60-ից ավել դիրքեր չեք կորցրել։ Քի խափի, գարա ժողովրդին, ոչ մի դիրքեր չի կորցվել, ժողովուրդ ջան, ասեմ ձեզ իմանաք Արցախում, սպասել են 24 ժամ, ապա տեղեկատվություն տարածեցին ժողովրդի մեջ, այո, այո, ապա տեղեկատվություն տարածեցին, որ յանը մի փրթե այսքան զոհեր ունենք, շատ զոհեր եղել են, ճիշտ է ժողովուրդ ջան, մեկը ճիշտ է, բայց ոչ մի դիրք չի զիջվել, մեկ թե երկու գյուղ ա կորցվել, 24 ժամվա ընթացքում։ Բարձրացել են տղեկին, ով ա եղել պիղծ վիժվածքը, ով հելել ա տղեկին, ասել ա Արցախը հանձնվում ա, Արցախը տված ա, զենքերը հանձնեք, իջնեք, իջեք, ռուսները կողքները կանգնած են եղել, և երբ այդ տղեկը թողել են դիրքերը, իջել են, որտեղ ստեղության հրաման աղել, որ յանը մի փրթե պետք ա նահանջեն, զենքերը թողեք, իջեք, այդ զենքերը վերցրել տվել են ադրբեջանցիներին, հենց տեղում, տղեկի աչքի առաջ։ Բոլոր այդ սպաները, ովքեր որ այդ ձև, ու սենց ասեմ, այդ ձև քայլեր իրականացնում են, օրնիկի վիժվածք են, դավաճան են, բարձ բուն իմաստով։ Այդ որ դուք շատ ժամանակ մարդիկ կան են, որ օրնակացին վիժվածքներ են կան, ժողովուրդ ջան, որ մեկ-մեկ էս տեսանյութից տակ կամ ինչ-որ գրառման տակ գրում ես, բա դուք ինչի՞ գնացիք կրվեք, դա վիժվածքներ, դուք ինչ գիտեք ես ինչ եմ արել, դուք ինչ գիտեք ես ինչ եմ գործել անուն Արցախի, բա դուք ինչ եք արել, բա դուք ինչ եք արել, հը՞, թե վերջնական ձեր այդ դարի միասա սուտի զարգացած, կիսա զարգացած դիմակացերով նկարները դնում եք, մտածում եք, որ դրանով դուք կարաք հերթական անգամ ժողովրդի մոտ կասկածմը ցնեք ազգայինի մասին, ազգայինի վերաբերյալ, որ հերթական անգամ գլխատեք ես ժողովրդին, հա, ով մնա, դուք որ մտածեք սրանրա հետույթը, սա նրա կապիկություններին եք, չգիտեմ ես ինչ անում, ինչպես օրինակ Սուպերմաման, Սուպերմաման հայտնվավ ժողովուրդ ջան, հենց Արցախը տվի Սուպերմաման հայտնվավ, հայտարարությունով հայտես եկավ, իսկական քաղաքական գործիչ է Սուպերմաման, ուտիր, տասնես համակարգի արտադրանք ես դու, դու տենց էլ բեմիշ չի չար, եթե դու մտածում ես, երբ որ քեզ ասել են, որ քաղաքականությունը դա թատրոն է, իսկ քաղաքական գործիչները դերասան, դու մտածես, որ դա դերասան, կայնի ունի, ես լավ դերասան եմ, դու սխալվում ես, վաղը քո դերասանության համար էլ, դու պատասխան ես տալու, քեզ ասեմ, դու իմանաս Սուպերմամա, դու հայտնվեցիր, բայց թե ում ջրաղացին է, դու ջուր լսում, դա շատ հետաքրքիր, հելը որ չգիտենք, էլ ես կողմդորոշվենք, էլ տենանք դու ինչ խոդեր ես անում, շատ հետաքրքիր, մի ցավակցական հայտարություն չարեցիք ոչ մեկը, բոլոր այն մարդիկ, ովքեր իրանց իբր 30 տարվա էլիտա են համարում, նստած են լուր, իրանց ճտերն են գորում, գիտեք ինչ իրանք չեն գորում ժողովուրդ, որտեղ իրանց մատնել է խառը, թե իրանք գիտեին ինչ անելու, թե իրանք էլ են կերել, թալանել են ընդերքը երկրին ժողովրդին, ամբողջ, նույն են մարդիկ, ովքեր 90-ականներից պատասխանատություն են ունեցել հենց Արցախում, նույնը Հայաստանում է տեղ ունենում, տարբերություն չկա, այդ նույն համակարգն է, հիմա էլ, դուք մտածում եք, որ վաղը, եթե Հայաստանում նույնը տեղ ունենա, նույն այդ էլիտան, որ սենց ոտերը հավքեց փախավ Արցախից, Հայաստանում չի լինելու ժողովուրդ, լինելու է, լինելու է, այսօր միակ ուժը, որ այսօր կա Հայաստանում, որ կարա այս երկրում փոփոխություն մտցնի և ստեղծվի իրական ազգային գաղափարախոսության վրա հիմնված քաղաքական դաշտ էլիտա, ռեալ, դա ժողովուրդն է, միակ ուժը,
Բայց ազգայինին մեր ժողովրդը լքում է, ոնց որ դա եղավ 1915 թվականին, ազգայինին երբ ազգայինին մենակ թողեցինք, հիմա ենք հիշում, ովքեր են եղել այն ժամանակ ազգային դարեկը, ովքեր են պայքարել, հանուն մի գաղափարի, հանուն մտքի, հանուն մեր ազգի փրկության, նկարներ ենք դնում մեր էջին, տեղադրում ենք նրանց խոսքերը, կրկնում ենք նրանց խոսքերը. 100 տարի հետո, հիմա այն ժողովուրդ, էլի սպասենք 100 տարի, այսքան է։